Նախքան 7-ին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդ ագրվել մեր ալիքին։ Թուրքիայի ՊՆ-նախարարը հանդես եկավ հայտարարությամբ։ Հայաստանի դեմ տեղի ունեցող ագրեսիայի նպատակը հետևյալն է։ Վահե Աղաջանյան։ Վահե Աղաջանյանը գրում է. Հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող մարտական գործողությունների զուգահեռ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը հանդես եկավ հայտարարությամբ, կոչ անելով Հայաստանին համաձայնել 3+3 ձևաչափի ստեղծմանը, ինչպես նաև մնացած պայմաններին։ Ըստ էության, ռուսական կողմի լուր համաձայնությամբ եւ թույլտվությամբ Հայաստանի դեմ տեղի ունեցողը ագրեսիայի նպատակը Նիկոլ Փաշինյանի վրա ճնշում գործադրելն է, որ նա ընդունի 3+3 ձևաչափը, ինչպես նաև Ռուսաստանի կողմից պարտադրվող դեմարկացիա եւ դելիմիտացիայի համաձայնագրերը։ Իհարկե, ավելի լայն իմաստով տեղի ունեցողը հյուսիս հարավ տրանսպորտային միջանցքի ծրագիրը խափանելն է։ Թուրքիայի ՊՆ-նախարար Ղարարը հանդես եկավ հայտարարությամբ։ Հայաստանի դեմ տեղի ունեցող ագրեսիայի նպատակը հետևյալն է։ Վահե Աղաջանյան։